Ռեժիսորը կազմակերպիչա, հավաքում է մի կոլեկտիվ, մի թիմ, տարբեր մարդկանց, տարբեր տարիքների, տարբեր բնավորություններով, և պիտի իրանց գիծ տա, որպեսզի իրար հետ կարողանան աշխատեն, և պիտի նենց ուժեղ հոգեբանություն ունենա, որ ինքը չփոխվի դեպի նրանց, նրանք փոխվեն դեպի իրար։ Ռեժիսորի կարևորագույն գործերից այն է, որ կարողանա կերպար բացի դերասանի համար, որպեսզի դերասանը կարողանա նենց խաղալ, որ ռեժիսորն է ուզում, այսինքն պիտի նենց լավ բացատրի, ինքը նենց զգա այդ կերպարը, որ կարողանա ճիշտ նույնը փոխանցի դերասանի, ուրեմն ռեժիսորը պիտի մի դեր չիմանա, պիտի 10 մարդու 10 տարբեր կերպար տա, ուրեմն պիտի 10-ն էլ իմանա։ Ռեժիսորը ֆիլմերով, թատրոններով կամ կարող ենք ասենք կլիպներով, իր աշխատանքներով, իր աշխարհընկալումն է ցույց տալի, այսինքն իր ներքին աշխարհը, իր մտածելակերպը համեմատ աշխարհին, իր մտածելակերպը համեմատ մարդկանց, կյանքին։ Սովորելով ու ինստիտուտ դնելով չի, որ
կարաս ռեժիսորը լինես, այսինքն պիտի ուսում ունենաս, բայց ռեժիսորը պիտի ավելի, ասենք, աշխարհտեսած մարդ լինի, այսինքն վերևսած ամեն տեսակ վիճակներում ապրած լինի, բնավորությամբ մի քիչ պիտի ավելի տարբեր լինի, ռեժիսորը պիտի իրականությունը տեսնի։ Թե թատրոնը, թե կինո, երաժշտությունը գուցե առաջի խոսքն է, այսինքն առանց երաժշտության կինո նկարելը էտի շատ մեծ պրոբլեմ է, այսինքն դու կարես առանցի տեքստի, առանցի դիալոգի կես ժամից ավել նկարես և կարողանաս հանդիսատեսին պահես, որպեսզի նայի, բայց առանց երաժշտության շատ դժվար է։ Ասեմ, տարբեր ոճերի երաժշտություն լսում եմ, ավելի այսպես մոլտիկ կլասիկ ռոքից է սկսվում, ավելի պրոգրեսիվ ռոք, 60-ական, 70-ական լսելով առանցի ոչ մի կերպար տեսնել, քեզ կերպար է տալի մտքում, դատարկ երաժշտություն չի, դատարկ ռիթմ չի, պատմում է, բացի բառերով պատմում է երաժշտությունը, Pink Floyd-ի երաժշտությունը նույնն է, ուրախ չի, չի քեզ երբեք ուրախացնում, բայց ռեալ է, այսինքն չի տանում էլ այս աշխարից, ասում է այս է, էլ կռիվը, մենակությունը, սերը, դավաճանությունը, էտա, կյանք։ Ինչն է հետաքրքիր Pink Floyd-ի, որ ասում են Pink Floyd-ը սերունդ է դասերակ է, այսինքն սառը պատերազմի ժամանակ այդ դժվար վիճակներում այտենց մտածելակերպ ազատ ասել է, այդքան էլ հեշտ չի էլ է։ Իմ աշխատանքն ու ռեժիսուրան արտաքինով նույնը չեն, այսինքն իրարից հեռու են, բայց իրականությունը նույնն է, այսինքն ռեժիսուրայի մեջ էլ երաժշտություն կա և երկուսի մեջ էլ էներգիա կա, այսինքն երկուսի աշխատելուց էլ դու էներգիա ես ստանում և երկուսը ավելի շուտ երաժշտությունը լրացնում է ռեժիսուրային, այսինքն միտքերի փոխանցելու ձևը, ճիշտ երաժշտություն ընտրելը կամ տեղին երաժշտությունը։